Այսօր գործարար Սամվել Ալեքսանյանի կնոջ Շողերինայի ծննդյան տարեդարձն է։ Շողերինային մի շարք բարեմաղթանքներ են ըղել հայ հայտնիները։ Մեր աչքից չի վրիպել նաև նրա հարսի ինգայի շնորհավորանքը սկեսուրին. «Ծնունդդ շնորհավոր, մեր մամա»՝ գրել է ինգան։ Նշենք, որ Շողերինան այս պահին գտնվում է ԱՄՆ-ում իր թոռնիկի ծննդյան արթիվ։ Նրա հետ մեկնել է նաև իր հարսը։ Նշենք, որ նախորդ տարեվերջին Սթարնյուսը ներկայացրել էր Սամվել Ալեքսանյանի որդու Դուբայում կայացած հարսանիքի կադրերը։ Այս հարսանիքի կադրերը, ի տարբերություն այս ընտանիքի, նախորդ հարսանիքների ավելի քիչ էին տարածվում։ Հետաքրքրական այն է, որ նախկին դեպքերում համացանցում տարածվում էին խնամիների ով լինելը, սակայն այս անգամ կարծես թե տեղեկություններ չկան Ալեքսանյանի հարսի ընտանիքի և հնարավոր օլիգարխիկ բարեկամների մասին։ Ինչևէ, հետևելով նրա հարսանեկան լուսանկարներին և կերպարին, ակնհայտ երևում է, որ Սամվել Ալեքսանյանի հարսի ինգայի ճաշակը տարբերվում է իր տալերի ճաշակից։ Նա նախընտրել է առանց քարերի ու փայլերի ավելի յուրօրինակ և արիստոկրատ հարսանեկան զգեստու կերպար։